անկարգություններ հրահրելու մեջ այս պահին հարգել հետևորդներ մենք զրուցենք Տիգրան Աբրահամյանի հետ Պան Աբրահամյան ոնց հասկանում ենք այստեղ անձնական իրավունքի կյանքի իրավունքի համար պայքարը որպես այդպեսին նույնպես դատապարտվում է եւ առասարակ 11 երիտասարդների հանդեպս դատավարությունը ձեր գնահատմամբ ինչի արդյունք է ինչի՞ Այսօր փաստացի իշխանությունը վրեժխնդիր է լինում այն մարդկանց նկատմամբ, ովքեր տեսնելով, գիտակցելով Արցախի անձնական գործընթացը, դուրս են եկել փողոց, իրենց կողմ դիրքորոշում են արտահայտը, եւ հիմա իշխանությունը փորձում է բաժել այդ մարդկանց։ Այդ իշխանությունը ոչ թե ոչ միայն բաժում է այդ մարդկանց, իրենց սկզբունքային դիրքորոշման համար, իրենց հայրենիքը սիրելու համար, իրենց հայրենիքի համար ամեն ինչի պատրաստ լինելու համար, այլ նաև դրանով փորձում է նաև մյուսներին այսպես կոչված դասեր տալ, ցույց տալու համար, որ ցանկացած ըմբոստություն, ցանկացած պայքար անուն պետության կարևոր չի այդ պահին Արցախի հարցն է, Հայաստանի Հանրապետության հարցն է, բերել նման ծանր հետևանքները։ Եվ հաստատեմ, այսօր մենք խոսում ենք այս գործով ընթացող 11 անձանց հետ կապված հարցերը, բայց մեծ առումով սրանք տարբեր դրսևորումներ ունեն դատական այլ ակցիաներում, որովհետև սկսած Արմեն Աշոտյանից, Նարեկ Մալյանից, Մամիկոն Ասլանյանից, Գարիկ Գալյանից, որը այս պահին օրինակ տնային կալանքի մեջ է, հիմա մարդիկ կան, որոնք այս պահին նստած չեն, բայց վարչական հսկողության տակ են, օրինակ ինչպես Գրիգորի Խաչատուրովը, մի մասը տնային կալանքի մեջ են, մի մասի նկատմամբ դատավճիռ է եւ նրանց հասարակական գործունեությունից են կամ հանրային միջոցառումների մասնակցելության սրկի։ Այսինքն իշխանությունը օգտագործում է իր բոլոր հնարավորությունները, առկա գործիքակազմը մարդկանց լրացնելու համար, բարեզբոն իմաստով լրացնելու համար։ Եվ այսօր շատ-շատերը փաստացի հայտնվել են այս իրավիճակում։ Բայց թիրախավորում են մարդիկ, բայց մարդկանցով թիրախավորվում է պետությունը, պետականությունը։ Մենք գիտենք, որ տարբեր քնչական մարմիններ են քննել, նաև սեպտեմբերի 20-ին են այսպիսի իրադարձություններ տեղի ունեցել եւ այդ օրվա այսպես կալանավորված անձինք արդեն բաց են թողնել, հա, այս դեպքում որոշակի ինչ-որ տարբերություն է դրվել գուցե ինչ-որ առումով, հա, ի՞նչն է ձեզ պատճառը, որ մի քնչական մարմինը մի որոշում է կայացնում կալանավորման, մյուսը ազատ է արձակում իրադարձությունը։ Լսեք, իշխանությունը ներսում մանյովրում է, իր համար դա տեխնիկան խնդիր է, հարցը ոչ թե այն է, որ այս մեկի նկատմամբ ավելի ծանր հանցանքա կարվել, այլ խնդիր այն է, որ այս պահին այսքան մարտապետք, այն պահին այնքան մարտապետք։ Օրինակ, մարդիկ կան այս պահին կալանավորված են, նրանց անմիջապես հետո չեն բռնել, չնայած իրենք եղել են ցուցակում, բայց որպեսզի հանրային շատ ավելի մեծ դիմադրություն չլինի, նրանց օրինակ բռնել են մի ամիս հետո այդ իրադարձությունից, բայց դրանց իրականությունը որևէ ձևով չի փոխվում։ Այսինքն նրանք որոշակի հուլով փորձում են պետական բաժիշ մեքենայի միջով անցկացնել բոլոր այն մարդկանց, ովքեր ամբողջություն են դրսևորել, իսկ այդ ամբողջությունը եղել է իրավական դաշտում, եւ փորձում են այդ մարդկանց բաժելու միջոցով իրավիճակին ոչ համարժեք, որտեղ այն գործիքակազմ, որոնք կիրառվում են այդ խափանման միջոցները, դրանք որևէ մեկը համարժեք չէ նույնիսկ այն դրված կարված գործին, որը իշխանությունն է փորձում առաջտանել, եւ մարդկանց ճակատագրերի հետ են խաղում, որտեղ օրինակ այս դեպքում մեզ թվում մարդիկ կան, որոնց նաեւ ես կալանավայրում եմ հանդիպել, 10-19-20 տարեկան երիտասարդներ են, մի մասը ուսանողներ են, մի մասը մարդիկ են, որոնք ծառայել են, մի մասը պետք է նոր ծառայեն, այսինքն ի սկզբանե պետությունը իր քաղաքական նպատակները անթույլատրելի այս միջոցներով իրականացնելով նաև խաղում այդ մարդկանց ճակատագրերի հետ։ Եվ եւս մի այլ թեմայի մասին, մեկ օրում երկու զինծառայողի մահվան դեպքի մասին հաղորդվեց, նախ այս իրադրության հետ կապված ձեր գնահատականը ու նաև տեղեկություններ ունենք արդեն պաշտոնակությունների մասին, այս անկեղծ ասած ցանկացած միջադեպին անդրադառնալու համար պետք է հասկանալ դրանց հանգամանքները, որպեսզի տեսնել, թե խորքում ինչ պատճառ կա։ Նորմալ պետության պայմաններում զինված ուժերի ռազմաքաղաքական ղեկավարությունը գնում է այդ ճանապարհով։ Իհարկե, մեզանով խոսել նորմալ իշխանության, նորմալ պետության մասին դա խիստ չափազանցություն է, որովհետև Հայաստանում 5-6 տարի իշխանության եկած ուժը հենց իր իշխանության առաջին օրվանից անընդհատ հարվածի տակ է դրել զինված ուժերին, անընդհատ թիրախավորել է սպաներին, զինծառայողներին, եւ բնականաբար սա իր ծանր հետքը առասարակ թողնում է զինված ուժերի բարեհոգեբանական վիճակի վրա։
բայց այն գործոն է, որը կարող է լրացուցիչ ազդեցություն թողնել, բայց չլինել հիմնականն։ Մեծ առումով բնականաբար այս ողջ խնդիրները պետք է դիտարկել քաղաքապահական հարցերի շրջանակներում, բայց երբ որ մենք խոսում ենք պաշտպանության մասին, երբ որ խոսում ենք իրավական գործընթացների մասին, դրանք պետք է տեղի ունենան այն ժամանակ, երբ որ արդեն իսկ հստակ տեղեկությունները լինի, թե իրականության մեջ ինչ է տեղի ունեցել, եւ ըստ դա էլ հասկանալ, թե ով ինչ պատասխանության չափ ունի կոնկրետ այդ գործընթացում եւ ո՞ր օղակներով։ Մեծ առումով ես համարում եմ, որ սա անվտանգության եւ պաշտպանության ուղղությամբ իրականացող քաղաքականության տապալման մեծ հետևանքն է նաեւ, որ արդ այդ մեծ զինված ուժերում եւ առաջնահերթին դրանք պետք է դիտարկվեն այդ մակարդակում։ Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ այս պահին մենք